Առուլիայում ինչ սնունդ եք օգտագործում, ինչն է ավելի շատ հարմար ձեր գրպանին։ Դեք հաշվի առնելով, որ երեխա ունեմ, սկզբում կաթնամթերք, հետո նոր արդեն հատիկային ինչ-որ բաներ։ Իսկ մեծերով ինչ եք օգտագործում։ Մեծերով ինչ-որ օգտագործում են սովորական միջակայքի մարդիկ։ Օրինակ, ամենաշատը մթերքներից ո՞րն է օգտագործվում ձեր տանը։ Կարտոֆիլ։ Ձու։ Ձու երշիկ։ Երեք ազգային ժողովում Նիկոլ Փաշինյանը հեգնանքով ասել է ժողովուրդ ջան, կարակը թանկացել է խառականաչի կերեք, միսը թանկացել է սող կերեք կանաչ։ Ինչ կարծիք եք, այս մթերքները կարող են փոխարինել թանկացած։ Բնականաբար չի կարող փոխարինել։ Կարակին բաների ոչ մի բան, մսի ոչ մի բանը չի փոխարինի։ Գրեչկան որ էժանաում ա պետք, եթե ու ամեն օր տունը գրեչկա չեն օգտագործում։ Իսկ միսը կարակը բաները ամեն օրվա կարևոր բաներ են։ Ոչ մի անգամ չի կարա փոխարինի։ Կանաչին կարող է մսին փոխարինի։ Եկ կանաչին է դաշտերը լիքնա էլի։ Թող կանաչ ուտեն իրանք, քիչ են ուտում։ Իրանք թող մի հատ բազար մտնեն, շուկա մտնեն, խանութ մտնեն իրանց գրպանից օրվա մթերքը, որպեսզի իրա տանտիկինը վատարի ճաշեփի, բանանիսը, որպեսզի կտեսնի, թե ինչքան ինքը գրպանից ավել փողածացնում։ Նրանք իրենց գրպանը խանութ չեն մտնում, գնում են իրենց ծառաները։ Ամեն ինչից քիչ-քիչ են առնում, այնքան որ, այսինքն քանակի մեջ, հա՞, քանակի մեջ են տեղավորվում, քիչ, շատ քիչ քանակով, ամեն ինչից քիչ-քիչ։ Գազը առաջին որ կենցաղին շատ հարկավոր է, թանկա մենք ստանում ենք Ռուսաստանից էժան, բայց մեզ մոտ ավելանում է գինը, ինչն է պատճառը, մահանային բռում, որ բաները, տրուբաները փոխում եւ այլն եւ այլն։ Տարին 6 անգամ մոտ տրուբա չեն փոխում, որ թանկացնում են, ամոթը վերջապես ժողովրդի քանում են, մտնում են ապաշկարը գրպանները ջեբիրի նման։ Իսկ մեքենաները, որ գազով լիցքավորվում են, ի՞նչ տարբերություն։ Դա էլ է թանկացել։ Դա իհարկե, դա էլ է թանկացել, 20 դրամով վնասում, իրանք ասում են 20, բայց վարորդի վրա նստում է 40 դրամ, մի քիչ էլ պակաս են տալիս գազը։ Մարդկանց առաջումի տեղ են դրում, գրանարած են դաշտերում։ Կառավարությունը գլուխը պատովն է տվել, փոխարինել բանջարեղենով սպիտակուցներ պարունակող մթերքը իհարկե անհետացում է։ Չի փոխարինում, այդ աբսուրդ է, աբսուրդ է դա։ Եթե բենզինը, գազը թանկացել է, ապա բոլոր մթերքները իրար հետևից թանկանան։ Իրանք էլ շատ լավ գիտեն, ցեպա դա, որը գնում է սկիզբը առնում է գազում բենզինից և վերջանում է մթերքներով։